Ich bin sehr klar weg. Ich denke, ja, weil ich tag der Ärger. Չէ, նրանք, որ Հիսուսը չունեն, նրանց վերջը այրվիլ է, Աստված պահի։ Նա, հարկ Աստծո, այսօր էլ կարողացանք կանք, մենք Տերոջը առջևը, շնորհակալություն Տերոջը, որ այսօր էլ մեզի կյանք տվեց, առողջություն տվեց, եկանք հարկ իրեն։ Ես այս գիրք կրկույկն էլ սարկեցի ձեզի, Տերոջը Դադաստանների գրքի վերջավորության վրա գա քրիստոնեական կյանքը, այնտեղ գա, բայց ես ուզեցի, որ ավելի դյուրին լինի ձեզի կարդալը, թեթև լինի, միշտ կարողանաք կարդալ, շատ կարևոր նյութ է, հեղինակը ես չեմ, հեղինակը կամ անգլիացի մեկն է, կամ ամերիկացի մեկն է, մոտավորապես 100 տարի առաջ գրված մի գրություն է և շատ օգտակար է, արժմեական է, այնպես որ խորհուրդ եմ տալիս, այս գիրքը միշտ ձեր սեղանի վրա բաց լինի, միշտ կարդաք և դասեր վերցնեք այնտեղից։ Եվ պատկերն էր Հայաստանի բնապատկերն է, Սևանալիջը և իր վրայի մադուրի եկեղեցին, որպես ավելի ձեր հայկական հոգին այսպես վար զարթոնքի մեջ մնա։ Օգտակար է, գարտացեք, դերսում գա, կարող եք վերցնել, ինչքան ուզեք։ Ես ինչ էի սրանից առաջ խոսել, էլի շարունակում եմ, կարծում եմ բողոքող չգա, չէ, չեք բողոքում, չէ, չէ, չեք բողոքում, լավ է։ Բայց հինգշաբթի օրը Միացյալ Նահանգներում նշանավոր օր էր, չէ, ինչ էր 4th of July, Independent Day, այս երկրի համար շատ կարևոր մի դոնագադարություն էր, որտեղ որ ամեն տարի հիշում են իրենք 4th of July-ը և դոնում են, ժողովուրդը ուրախ են, գնում են գալիս են այստեղ, այնտեղ ազատ ժամանակ ունենք, և տոնագադարում են։ Գիտեք, որ այս երգիրը ինքը Անգլիայի գաղութ էր նախ, անկախություն չուներ, Անգլիայի գաղութ էր, և երգրի կառավարություն այն ժամանակվա ասենք, որոնք ենթարկվում էին անգլիացիներին, պայքարում էին, որ անգլիական այդ գաղութադիրությունից ազատվեն իրենք։ Եվ պատերազմ կար, թեև իրենք հրճագեցին 1776 թվին, որպես Independent Day, 4th of July ասելով, բայց դեռ պատերազմը շարունակվում էր, իրենք լրիվ անկախ չէին, պատերազմը շարունակվում էր, դեռ 8 տարի էլ շարունակվեց պատերազմը, մինչև որ այլևս անգլիական կառավարությունը դեղի դվավ և հրճագեցին այս երկրի անկախությունը 1784 թվականին, 4th of July եղավ, անկախությունը եղավ և մինչև այսօր այդ անկախությունը վայելում են իրենք։ Քանի դարեկան է, ուրեմն իրենց independent, այդ բանը, իրենց պրտեի դոնըն է, չէ, քանին դարեկան է, ավ, 240, 240, ազար 784 տվին, Հազար 776-ից 8 տարի որ հաշվես, կլնի 1784,
այդ տարին իր բրտեի դարին էր, կլոր էր, դրա համար էլ այս տարվա անգախության դոնը, որ դոնեցին, շատ ավելի նշանավոր էր իրենց համար, որտև գլոր դարի էր, գլոր թիվ էր. Մի խոսքով, այդ է բրտեյը և իրենք վայլում են անգախությունը, բայց պիտի ասեմ, որ այս Ամերիկայի ժողովուրդը շատերը դքել են. Fox News-ի հաղորդավարը գար Վարդախոսը առած փողոցների մեջ հրապարակների վրա խոսեցնում էր, թե երբ եղավ այդ independent օրը, մեկը չգիտի, զարմանալի է, մեկը չգիտի. Երկու երդասար աղջիկներ գային, որքան ասեն լավ է, ասեց 1 միլիոն դարի. Պատկերացնում եք, այդ աստիճան դքետություն, մի ուրիշ ասեց 100 տարի, մեկը չգիտեր, նույնիսկ ստուդիոյի մեջ աշխատողներից որոշ մասը չգիտեին. Էլի. Բայց մենք իմանանք, 240 դարեգան է Միացյալ Նահանգները, որ անգախ պետականություն ունի, և ժողովուրդը շատ սիրում է այդ օրը, որտև ոչ թե որ Միացյալ Նահանգները անգախ է, անգախ պետականություն ունի, այլ որ իրենք ազատ են, ազատ օր ունեն, և գնում են այստեղ ընդեղ իրենց հանգիստը անցկացնելու համար. Ես մի քանի տարիներ առաջ էր, այս նյութի մասին խոսել էի, բայց երկար ժամանակ է, կարծեմ մի 15 տարի առաջ էր, 20 տարի առաջ էր, չգիտեմ. Մի քիչ ուզում եմ դրա մասին էլ, էլի հիշեցնել որոշ բաներ. Ուրեմն, սրանից, չգիտեմ, 20 թե 25 տարի առաջ, Հոլիվուդի ֆիլմ արդադրող ընկերությունները մի ֆիլմ էին սարքել իրենք, independent անունով, independent day անունով մի ֆիլմ էին սարքել. Եվ այդ ֆիլմի մեջ ցույց էր դրված, երբ որ իրենք իրենց անգախությունն էին դոնում ու հանգարց արդաերգրային եկվորներ եկան իրենց թրչող սարքավորումներով, իրենց ապսեներով, իրենց UFO-ներով եկան և բոլոր երգիրը գրավեցին, նրանք փորձում էին երգիրը գրավել անգախությունից խլել Միացյալ Նահանգները. Եվ այդտեղ ֆիլմ հանրադրող հեղինակով որ էր, այդտեղ մի նշանավոր խոսք կար, որ այդտեղ հիշում էր. Ասեց, որ մեր անգախության օրվա հետ միասին մենք դեր պայքարում ենք մեր անգախության համար. Երբ իրենք իրենց անգախությունն էին դոնում, հանգարց եկան նրանք, ես սկսեցին պայքարել նրանց դեմ իրենց անգախության համար. Եվ այդ ֆիլմի մեջ անշուշտ շատ իրականություն կա, սարքված էր իհարկե, բայց հիմքում ընկածը ճշմարիտ էր. Որովհետև Միացյալ Նահանգները երբեք էլ Fourth of July չեն ունեցել և չունեն էլ մինչև հիմա. Եվ ոչ էլ ժողովուրդը անգախություն ունի, ոչ էլ Fourth of July ունի ինքը, բայց դոնում են իրենք. Որովհետև երգերի վրա դիրողը, իշխողը ուրիշ մեկն է, ուրիշ մեկն է. Մենք գիտենք, որ Սատանան կոչված է այս աշխարհի իշխանը, այդպես չի։ Այս օդի իշխանության իշխանին ուզածին մեզ, որ հիմա ապստամբության որդիների ներսիդին ներգործում է։ Բնագիրը դինամո է գրված, ուժ է ներգործում, ներառնում, որպես իր կամքը կատարեն։ Այս երգիրը գարավարողները նրանք են,
Դեպետե երբ որ մենք նայում ենք TV-ի վրա, երբեմն ինչ են էլիենների մասին բաները դալիս, բայց նրանք կարծում են, թե սրանք ուրիշ քաղաքագրթություն են, որոնք ուրիշ մոլորակներից են եկե հասել և ուզում են այստեղ ինչ-որ գրավել և այլն։ Բայց նրանք ուրիշ արդաերգերից եկող չեն։ Նրանք միշտ էլ այստեղ են եղել և հիմա էլ այստեղ են, և այս երգիրը կոնտրոլ անողը իրենք են։ Որքան ուզեք կառավարությունը թող ինքը իրեն անգախ հրճակի և իր ծրագիրները ունենա և այլն, բայց կառավարվում են իրենք սատանայի կողմից։ Անհանգստության որդիների ներսին ներգործում է, ուժ է ներգործում սատանան, և նրանք նրա կամքը անում են առանց իմանալու։ Այսօր Միացյալ Նահանգները նրանց հետ միասին դաշինքի մեջ են, պայմանագիր ունեն իրենք, և միայն ոչ թե Միացյալ Նահանգները, նույնիսկ Ռուսաստանը, բոլոր երկրագունդի վրա եղած բոլոր պետությունները նրան ենթարկվում են, նրա ծրագիրն են առաջտանում։ Այս, որ ասում են, դեմոկրատիա պիտի անենք, ի՞նչ է այդ դեմոկրատիան։ Ժամանակին Նևրովտը փորձեց դեմոկրատիա անել, եկեք չբաժանվենք, չհեռանանք, մեկտեղ լինենք, անունս տնանք և այլն, ասված արգելեց։ Հիմա էլ նույնը, ուզում են ազգերը միացնել, ինչու եք ուզում միացնել ազգերին։ Որպեսի մեկ գլուխ ստեղծեն ու բոլորը ենթարկվեն, բոլորին անասվածության մեջ տանի։ Եվ սա գիտի, կառավարությունը գիտի։ Դուք Բաբելոնի աշտարակի նգարը երբևիցե տեսել եք։ Այսպես կառուցված ու կիսատ պառած թողած։ Հիմա որտեղ է կենտրոնը Բաբելոնի։ Այնտեղ չէ, Բրուսելում է, այնտեղ, Բրուսելում, այդ, որտեղ որ գառուցում են իրենք, ցանկանում են գառուցել դեմոկրատիան, կենտրոնը այնտեղ է, եթե իրենց շենքը նայես, շենքը որ նայես, ճիշտ Բաբելոնի շենքի շինության նման է, այսպես բարձանում է գլոր և կիսատ պառած վերևը թողած է այսպես։ Այդ նշանակում է, որ իրենք իմանալով հանդեպ, աստծո հանդեպ, աստծո ծրագրին հագարակ են գնում, որտեղ իրենք ենթարկվում են հագարակորդին։ Երբ որ սատանան Հիսուսին դարավ անաբատը փորձության, բան անաբատ գնաց, այնտեղ եղավ, որ ասենք մի վարգանի մեջ բոլոր աշխարհի փառքը ցույց տվավ Հիսուսին, և ասավ, եթե երկրպագ ես, այս բոլորը քեզի կդամ, որովհետև ինձ է հանձնված, ում ուզեմ կդամ։ Երկրի, երկրագունդի բոլոր իշխանությունը սատանային հանձնված է ժամանակավոր, և ինքը ում ուզի կդա, ով որ իրեն ենթարկվի, նրան էլ կդա, այնպես որ եթե մեզի հագարակ է, որտև մենք աստծո որդիներ ենք, աստծո կողմն ենք, դրա համար մեզի հագարակ կարող է լինել, մեզի նորություն չլինի սա։ Ուրեմն ապստամբության որդիների մեջ ներգործում է ինքը։ Նրանք ամենևին ֆորթով ջուլայություն են, թեև իրենք առանց հասկանալու, իրենք ինդեպենդենտ են ասում, բան են ասում, և կառավարությունը դոնագադարում է և այլն, բայց իրենք ամենը ծարաներ են, սատանայի ծարաներ են։ Եթե մեկը Քրիստոսի ազատացյալն է, փառք նրան։ Եթե մենք այսօր Քրիստոսին ընդունել ենք, փառք Տերոջը։
մենք ազատվել ենք նրա ծառայության լուծի դագից, մենք դուրս ենք եկել։ Ես մի համար մի քանի բաներ գարտամ Օվանու Ավետարանից, հրյաների հետ կապված։ Ութերորդ գլուխն է և 30 համարը, երբ Աստոնք խոսեցավ Քրիստոս, շատ մարդիկ իրեն հավատացին, այն ադեն Հիսուս իրեն հավատացող հրյաներուն ասավ. Եթե դուք իմ խոսքիս մեջ գնաք, ճշմարտապես իմ աշակերտներս կլլաք, և ճշմարտությունը պիտի գիտնաք, ու այն ճշմարտությունը ձեզ պիտի ազատե։ Ուրեմն ծառայության լուծի դագից ազատողը, ազատարարը մի միայն Հիսուս Քրիստոսն է։ Եթե ոչ, բոլորը նրա ծառաներն են, նրա գերիներն են։ Պատասխան տվին իրեն, հրյաները, մենք Աբրահամի սերունդ ենք, ու երբեք մեկուն չծառայեցինք, դու ինչպես կսես, թե ազատ պիտի լինեք։ Սրանց խոսքին մտի գարեք, մենք Աբրահամի սերունդ ենք, ու երբեք մեկուն չծառայեցինք, դու ինչպես ես ասում, որ մենք ազատ պիտի լինենք։ Միշտ էր հրյաները իրենց ամբողջ գոյության շրջանին միշտ ծառայ են եղել։ Եգիպտոսի մեջ 400 տարի գերի ծառայ եղան իրենք։ Մտան իրենց երկիրը դադարած շրջանին մոտ 450-430 տարիներ շրջակա ազգերին գերի եղան իրենք։ Դրանից հետո հրոմեական կայսրության գերի էին Հիսուսի ժամանակ։ Եվ ասում են մենք, մեկին գերի ծառա չեն եղել, ինչպես ես ասում։ Եվ մինչև այսօր, թեպետև 48 թվին մարդ 14 Միացյալ Ազգերի գազմագերությունը իրեն իշխանություն տվավ անգախ պետականություն ունենալու, բայց էլի անգախ չեն իրենք, էլի պատերազմի մեջ են, էլի շրջակա ազգերի հետ խնդիրներ ունեն, էլի ազատ չեն։ Ուրեմն ասում են, ինչպես մեզ ասում ես, որ մենք ազատ պիտի լինենք։ Հիսուս պատասխան տվավ անոնց, ճշմարիտ կսեմ ձեզի, թե ամեն ով որ մեղքը գործե, անեգա մեղքի ծառա է, և ծառան դանը մեջ հավիդյան չմնար, բայց որդին հավիդյան կմնա։ Ուստի եթե որդին ձեզ ազատն է, ճշմարտապես ազատ պիտի լինաք։ Գիտեմ, որ Աբրահամի սերունդ եք, բայց կփնտրեք ձեզ մերցնել, վասնզի իմ խոսքը ձեր ներսին դեղ չունի։ Ես ինչ որ տեսա իմ հորս քով, զայն կխոսիմ, և դու կալ ինչ որ տեսակ ձեր հորը քով, զայն գնեք։ Պատասխան տվին ուսին անոր, մեր հայրը Աբրահամ է, ասավ անոնց Հիսուս, եթե Աբրահամի որդիները լայիք, Աբրահամի գործեր պիտի գործեիք, բայց հիմա կփնտրեք սպանել ձեզ, այնպիսի մարդը, որ ձեզի ճշմարտություն խոսեցա, զոր աստուծմե լսեցի։ Աբրահամ այդ բանը չերավ, դուք ձեր հորը գործերը գնեք, այն ադեն ասին անոր, մենք պորնեգությունը չենք ծնած, մենք մեկ հայր ունինք, որ է Աստված։ Ասում են, մենք այլասերված չենք, մենք պորնեգությունը ծնված չենք, մենք մեկ հայր ունենք, որ է Աստված։ Եթե մենք կարտում ենք Օֆսիայի մարգարեությունը, այնտեղ երկրորդ գլուխ և 4-5 համարն է, ես ձեզի կարդամ, տեսեք ինչ է ասում այնտեղ Աստված։ Երկրորդ գլուխն է, ձեր եղբայրներուն ամի ու ձեր քույրերուն ռուհամա ասեք, վիճեցեք ձեր մորը հետ, վիճեցեք,
Kanzi aniga im gines che. U yes anor aira chem. U aniga ir yeresen. Aysigen jogovurte. Իր բորնեգությունները, իր շնությունները թող վերցնե, որ չլատ է զանիգա մերգացնեմ, ու զանիգա իր ձնընտյան օրվան պես թողում, ես զանիգա անաբադի դարձնեմ, ու անոր որդիներուն ողորմություն բիլի չնեմ, քանզի անոնք բորնեգության որդիներ են, քանզի անոնց մայրը բորնեգություն էրավ, այսին այս բոլորը անշուշտ հոգևորի մաստով է, Զանիգա հղացողը խայդարագություն գործեց, վասնզի ըսավ իմ հոմանի ներուս երևեն երտամ։ Մի խոսքով հրյա ազգը բղձվեց ինքը, ինքը, որ Եհովայի հարսն էր, ինքը հոգևոր շնություն գործեց և Աստված է երես դարձրեց նրանցից։ Այնպես որ այստեղ որ ասում են մենք բորնեգությունը չենք ծնած, Հագարակը իրենք այդ ծնունդը ունեն և Աստված իրեն չի ընդունում։ Մենք մեկ հայր ունենք, որ է Աստված, Հիսուս ասավ անոնց, եթե Աստված ձեր հայրը ըլլար, պիտի սիրեիք ձիս, Վասնձը ես աստուծմ է ելա ու եգա, և ոչ է ես ինքիր մեզ եգա, հաբա անիգա զիս խրգեց, ինչու դու գիմ զրուցվածքը չեք հասկնար, անոր համար որ չեք կրնար, իմ խոսքս մդի գնել, դուք ձեր հորմեն սադանայեն եք, և ձեր հորը բաղծանքը գուզե գնել, անիգա սկիզբեն է դե մարդասպան է, և ճշմարտության մեջ չգեցավ, Վասնձի անոր ներսիդին ճշմարտություն չգա, Երբ անիգաստտություն խոսի, բում իրեններեն գխոսի, քանզի անիգաստտախոս է և անոր հայրը։ Բայց կանի որ ես ճշմարտություն խոսեցի, ինձ չեք հավատար։ Այդ ազգը ամբողջությամբ ապականվեց, երբ պիտի փրկվեն նրանք, Եվ որ Հիսուս Քրիստոսը գա, ազադարարը գա, Եվ որ աղագեն, այն ժամանակ ինքը պիտի ազատեն նրանց։ Դեր իրենք իրենց անգախությունը չունեն, իրենք գերի են, նույնն է աշխարի մարդիկը, ամենը գերի են, բոլորը։ Միայն հավատացյալն է, որ Քրիստոսին հավատալով նա կարող է այդ ծառայության դակից դուրս գալ։ Եղբայրը որտեղ որ գարտած, Վարդան եղբայրը, 6-րդ գլուխը, 16 համարը, չեք գիտեր, թե որու որ անձեռնիդ ձարա գնձա եք հնազանտելու, ձարա եք անոր, որում որ գը հնազանտիք, թե մեղքի որ մահվան գդանի և թե հնազանտելու որ արդարության։ Բայց կողություն Աստծո, որ եթե դուք մեղքի ձարա էիք, Սական սրդանց հնազանտեցակ այն վարդապետության գաղափարին, որ ձեզի հանձնվեցավ։ Ուստի դուք մեղքե ազատը լալով արդարության ձարաներ եղակ։ Մենք Քրիստոսին ավադալով սատանայի գերության դակից դուրս եկանք։ Բայց աշխարհի մարդիկ դեռ ձարայում են, մեղքին են ձարայում, մեղքը դա հին մարդն է, հին կյանքով են ապրում։ Մեղքին գերի են մարդիկ, գերեզմանին գերի են մարդիկ, իվերջո իրենց վախճանը գորուստը պիտի լինի, երբեք էլ մարդիկ անգախություն և որտով ջուլայ չունեն։ Մենք պարկ Աստծո Քրիստոսը ունենք, մենք ազատագրված ենք, մենք ազատարարը ունենք, ինքը մեզի սատանայի բանդից, խավարից, իշխանությունից, ազատեց, իր թագավորությանը բերավ, բայց մենք անկան լրիվ լավատես պիտի չելնենք դեր, որտև մեր փրկությունը, մեր ազատությունը ամբողջությամբ դեր չի։
Մենք վերջնական մեր ազատությանը սպասում ենք։ Մենք մեր մեղքերից ազատագրված ենք, Հիսուսի արյան շնորհիվ թողություն ենք ստացել։ Բայց դեր գերեզմանը գա, մահը գա, հիվանդություն գա, դարաբանք գա, գարտամ ես եզի Ռոմեացիս 8-րդ գլխի 19-ամարը, քանզի ստեղծվածներուն երանդուն ակնկալությունը Աստծո որդիներուն հայտնվելուն գսպաս է, վասնզի ունայնության հնազանդեցան ստեղծվածները։ Այն հույսով, որ ստեղծվածները իրենքալ ապագանության ծառայությունեն ազատվելով, ուրեմն ապագանության դեր ծառայում ենք մենք։ Մենք կնալով մեռնում ենք, մենք պիտի մեռնենք ի վերջո։ Մինչև Հիսուսի գալը։ Ապագանության ծառայությանն ազատվելով, Աստծո որդիներուն փառավոր ազատությանը հասնին, քանզի գիտենք, որ ամեն ստեղծվածները մինչև հիմա մեկտեղ կհառաչեն, ծնանելու ցավ կքաշեն, և ոչ միայն այսքան, հաբա առաքյալ ասում է, մենք էլ, որ հոգիի առաջի բդուղը ունենք, մենք մեզ մեր անձերու մեջ հառաչում ենք։ Ինչի ես հառաչում, Բողոս? Որդեգրությանն ենք սպասում, մեր մարմինների ազատությանն ենք սպասում։ Հիմա ազատվել ենք, մեր մեղքերից մենք ազատվել ենք, Փառք Աստծո։ Մնում է, որ գերեզմանից էլ, ապագանությունից էլ ազատվել, մահվանից էլ, դժողքից էլ ազատվել, և դա պիտի լինի Քրիստոսի երկրորդ կարստյամբ։ Եվ մենք հույսով ենք, որ շուտով պիտի լինի դա, և մենք աղոթող լինենք, որ Քրիստոս շուտով գա ինքը, և չարը գործանի, չար ուժերը վերացնի դիեզերքի մեջից, իր հավիտենական թագավորությունը հաստատվի երկրի վրա, բոլոր մարդիկ ճանաչեն ճշմարիտ Աստվածը և Հիսուս Քրիստոսը ազատարար է միակ թագավորը, երկիրը այն ժամանակ իր անկախությունը կստանա, երբ որ Քրիստոս կվերադառնա։ Այսքանը հիմա դարձյալ ես առաջվա հոսած քարոզների շարունակությունը պիտի սկսեմ, որքան որ ժամանակը գների մեզի։ Մենք ինչ էինք խոսել սրանից առաջ, տեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսզի մենք Աստծո որդիները լինենք։ Այս սրա համար մեզի աշխարը չի ընդունում, չի ճանաչում մեզի, որդև նրան էլ չի ճանաչեց։ Սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, Փառք Տերոջը, սա մեր դիրքն է, մենք Աստծո որդիներ ենք, տագավին ինչ պիտի լինի չգիտենք, բաներ մը պիտի լինի դեր, բայց մենք որդիներ ենք, Աստծո որդիներ ենք, չնայած չարի իշխանության երկրի մեջ ենք տերաբրում, հիմա մենք Աստծո որդիներ ենք, տագավին չգիտենք, թե ինչ պիտի լինի, բայց գիտենք, որ երբ ինքը հայտնվի, նրա պես պիտի լինենք, մենք Հիսուսին պիտի նմանվենք, վասնզի Զանիկա պիտի տեսնենք, ինչպես որ է, մեր աչքերով պիտի տեսնենք, հիմա հավատքով ենք տեսնում, այն ժամանակ իրավ պիտի տեսնենք իրեն։ Եվ ամեն ով, որ այս հույսը ունի, ինքս ինքը գմաքրե, սա էլ մեր վիճակն է, ինչպես Անիկա մաքուր է։ Այս նյութի մասին էի խոսել, որ մենք որդիներ էինք, այո, մենք Աստծո որդիներ ենք հիմա, շնորհակալություն երկնավորորը այդ որդեգրության համար, որդեգրության հոգին էլ ունենք մեր մեջ,
որը մեզի գերեզմանից կամ հապուշտակության ժամանակ վեր պիտի անի, բարք իր անվանը, և Հիսուս էլ ասված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, ուրեմն Հիսուս էլ որդի եղավ ինքը, մեզի եղբայր եղավ, որպեսզի մենք իր միջոցով կարողանանք մեր երկնավոր հորը որդիները լինել. Բայց ասացինք, որ շատերը գայթակղվեցին Հիսուսի վրայով և չընդունեցին նրա աստվածությունը. Իրենց համար հարդ չէ, աստված, հա, աստված, ամենագարող աստված կա, բայց աստվածը չի փրկի իրենց. Եվ մինչև որ Հիսուս Քրիստոսը մեկը չընդունի, դեր և փրկիչ, չի կարող ինքը փրկվել. Դրա համար մի քիչ երկարեցինք Աստծո որդուն Հիսուս Քրիստոսի վրայով, որպեսզի նրա աստվածությունը ավելի խորացնենք այդ գիտելիքը մեր մեջ. Ինքը Աստծո գերբարանքը ունենալով ծարայի գերբարանք արավ, չհապշտակվեց Աստծուն հավասար լինելը, ծարայի գերբարանք արավ, ծարայի գերբարանքով ապրեց, մարդու նման եղավ, մարդու մեզ ապրեց, թեև աստվածությունը իր մեջ էր, բայց ինքը մարդու մեզ ապրեց, և ոչ թե որ մեզ աստված. Ուրեմն մենք պետք է որ ավելի ճիշտ իմանանք երրորդության վարդապետությունը, Քրիստոսի աստվածությունը. Բավական խոսեցինք այդ մասին, նույն բաները չեմ ուզում գրգնել դարձյալ. Մենք տեսանք այստեղ մեկը երբեք աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ձոծն է, ամնիկը ամեն բան պատմեց. Այստեղից խոսել էի բավական ես, հետո խոսեցի դարձյալ, Քրիստոս տաճարը մտավ և արուձախ էին անում այնտեղ, և բարգության բոլորին դուրս անեց, և հրյա ռաբիները եկան, ասեցին, ինչ նշան ես ցույց տալիս մեզի, որ դու այդ իշխանությունը ունես, որ այդ բաները անում ես դու. Եվ Հիսուս ասեց, քանդեք այս տաճարը, ես երեք օրում կսարկեմ. Եվ Հիսուս իր մարմնի տաճարի համար ասեց, բայց նրանք չհասկացան. Հիսուսի մարմինը տաճար էր, և աստվածությունը նրա մեջ էր բնակվում, աստված իր հետ էր, հայրը իր հետ էր, հայրը երբեք չզատվեց, բայց նա որպես աստված չաբրեց. Հապա որպես մարդ ապրեց ինքը, ինքը իրանից իր գաղափարները, իր խոսքերը չասեց, ինչ-որ հայրը իրեն թելադրում էր, այն էր խոսում. Փիլիպոս, չջանցար հայրը, այսքան ժամանակ է, ինձ տեսար, հայրը տեսար. Հիսուսի մարմինը Աստծո տաճար էր, նրա մեջ էր բնակվում աստվածության բոլոր լեցունությունը. Եվ դուք էլ անով լծված եք, այդպես է գրում, եվ դուք էլ նրանով լծված եք. Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին եկավ, եկեղեցին դարձավ Աստծո տաճար, ովքեր որ Քրիստոսը կընդունեն, նրանց մարմինը գլնի Աստծո տաճար, որ Աստծո Հոգին, Սուրբ Հոգին ձեր մեջ է բնակված, Սուրբ Հոգին մեր մեջ է բնակվում. Երբ հավատացինք մեր ավետարանի լուրին, նրան հավատալով Սուրբ Հոգուն շնորհքովը գնքվեցանք, որ մեր ժառանգ լինելու գրավն է. Սուրբ Հոգին մեր մեջ է, մեր մարմինները տաճար են Աստծո. Այս գիտությունը մենք պետք է որ խորացնենք, եղբայրներ, քույրեր,
այդ գիտությունը պետք է որ խորանա, պետք է որ միշտ մեզ հետ գնա ամեն օր, մեր ամեն շարժումների մեջ, մեր ամեն արարքների մեջ, ինչ որ անում ենք, Դավիթ ասում է ամեն անգամ իմ առջև ստերի դերը, վասնձի ինձի հետ է, ամեն բանից առաջ մենք պետք է իմանանք, Սուրբ Հոգին մեր մեջ է, նա երբեք չի թողնելու մեզի, Տեր Իսուս ասեց, երբ Մխիթարիչը գա, ձեզի հետ պիտի լինի հավիտյան, ինքը Պարակլիտիս, բնագիրը Պարակլիտիս, ճիշտ ինքը Հիսուսի փոխանորդն է. Ես կերտամ, մինչև չերտամ, Սուրբ Հոգին Մխիթարիչը ձեզի չի գա ասեց, բայց եթե կերտամ, ձեզի կղրգեմ, ու երբ որ գա, ինքը ամեն բան պիտի պատմե ձեզի, իմինես պիտի առնե, ու ձեզի պիտի սորվեցնե. Պարակլիտիս այդ բարի նշանակությունը ճիշտ Քրիստոսի գեսը լինի գարձեստե, դեղագալը լինի այդպես, դրա համար առաքյալը ասում է, փորձեցեք ձեր անձերը, Քրիստոս ձեր մեջ չի ապրում, Քրիստոս մեր մեջ է ապրում, նրա հոգին, Սուրբ Հոգին է մեր մեջ է ապրում. Եվ Հիսուս ասեց, նա որ իմ խոսքերս գբահ է, հայրս պիտի սիրե նրան, և նրան պիտի գանք ես ու հայրը, ու անորքով օթևան պիտի ընենք, ուրը միայն Սուրբ Հոգին չէ, Հիսուս էլ, հայրն էլ, այլ հասկանում ենք, որ հայրը Հիսուսի մեջ է, Հոգիի մեջ է, և Հիսուս հորը մեջ է, Հոգիի մեջ է, Հոգին հորը մեջ է, և Սուրբ Հոգին Հիսուսի մեջ է, նրանք անբաժանելի են, հայրը որդին Սուրբ Հոգին մեր մեջ է, բայց անձնապես Սուրբ Հոգին գործում է մեր մեջ, մենք այդ գիտությունը պետք է խորացնենք, որ ամեն մեկ վարգյան մեր արած գործերի մեջ, մեր խոսքերի մեջ, մեր խորհուրդների մեջ, Սուրբ Հոգին մեզ հետ է, նա ամեն բան տեսնում է, նա դայակի մեզ կրթում է մեզի, սովորեցնում է, ասում է Հիսուս, չէ, մենք պետք է սա միշտ մեր մտքի մեջ է լինի, Հիսուս ասեց, ձեր սրդերի մեջ դրեք այս բանը. Ուրեմն մենք Սուրբ Հոգին մեր մեջն է, և մենք Աստծո դաջար ենք. Կարդամ առաջին Կորինթացին տեղտի մեջ, 6-րդ գլուխը, Դասնին համարը, չեք գիտեր, որ ձեր մարմինները դաջար են Սուրբ Հոգին, որ ձեր մեջ է, զոր աստուծում է ունիք, ու դուք ձեր անձին դերը չեք, քանզի գնով ձախո արնվեցակ, ուստի փարավորեցեք զաստված ձեր մարմիններուն ու հոգիներուն մեջ, որոնք աստուծո են։ Շատ կարևոր խոսքեր կան այդտեղ, և մենք պետք է ուշադրություն դարձնենք, չգիտեք, իմացեք, ասում է առաքյալը, մենք պետք է որ իմանանք, որ ձեր մարմինները, մեր մարմինները դաջար են Սուրբ Հոգին, որ ձեր մեջ է, զոր աստուծում է ունիք, ու դուք ձեր անձի դերը չեք, դուք ձեր անձի դերը չեք, մենք մեր անձի դերը չենք, եղբայրներ, քույրեր, մենք պատկանում ենք դերոջը, մենք պատկանում ենք Հիսուս Քրիստոսին, մենք ինչ ենք ասում, դեր Հիսուս Քրիստոս ենք ասում, չէ, այդպես չի, եթե Հիսուսին դեր ենք ասում, նշանակում է մենք իր ծառաներն ենք, ուրեմն մենք մեր
ծրագիրը չունենք, մեր գաղափարները չունենք, ասենք, մենք պատկանում ենք Տերոջը։ Մենք սատանայի իշխանությունից ելանք, Աստծո թագավորությանը մեջ մտանք, լույսի թագավորության մեջ, մենք Տերոջը ազատացյալ ենք, գերի չենք մենք։ Մենք սիրահոժար ծառայելու ենք Հիսուսին։ Այս գրքույկի մեջ նման բաներ շատ կհանդիպեք։ Խորհուրդ եմ տալիս կարդալ։ Դուք ձեր անձի դերը չեք։ Մենք չենք կարող մեր անձը գործադրել մեր ուզած ձևով։ Մենք պետք է ամեն բանի մեջ Աստծո հետ խորհուրդ անենք։ Քանզի գնով ձախու առնվեցակ, չէ, մենք գերի էինք, չէ, ստրուգ էինք սատանայի ձեռքի տակ, մարդիկ հիմա, ինչ է, գերի են, ստրուգ են իրենք, սատանայի ուզածն են անում, նրանք անգաղ չեն ամենևին անգաղ չեն, ինչպես մենք մի ժամանակ էինք, և Քրիստոս մեզի որպես ծարա, որպես ստրուգ, նրա իշխանության տակից հանեց, արավ, մենք նրա ձարաներ ենք, բայց մենք ազատացյալ ձարաներ ենք։ Մի անգամ ասեցի ես ձեզ, ի՞նչ է, որ Բողոս Առաքյալը ասում էր դուլոս, դուլոսը ինքը ստրուգ է, բայց ինքը դուլոս էր, դուլո եղավ, այսինքն Տերոջը ազատացյալ ձարան եղավ, ինքը իրեն նվիրեց Տերոջը, երբ Դամասկոսի ճանապարհին հայտնվեց, դու ով ես ասավ դեր, ասավ ես եմ Հիսուսը, որ հալածում ես, դժվար քեզի բան է քացի զարգել խթանի դեմ։ Եվ մարդը մեկից մեկ անձնադուր եղավ, ինչ կուզես որ ունեմ դեր, հալածող մարդը դարձի եկավ մեկից, տեսա վերևից խոսողը, ինչ կուզես դեր որ ունեմ, և մինչև իր կյանքի վերջը ինքը Քրիստոսին ձարան, որպես իր կյանքը տվավ։ Ուրեմն գնով ձախու առնվեցանք, մենք շատ սուղ գին վճարեց Աստված, իր որդին տվավ մեզ համար, կողկոտա գնաց հետը, զոհ արեց, և որպես պատկերը Աբրահամի կյանքի մեջ մենք կտեսնենք դա։ Սուղ գին վճարեց, իր որդու արյունը վճարեց, որպեսզի մենք փրկվենք, այդքան թեթև բան չգործենք մենք։ Ուրեմն, ինչպես որ Ռոմացի 14:7-8-ի մեջ ասում է, մեկը իր անձի համար մեզանից չի ապրում և չի մեռնում, թե ապրենք, թե մեռնենք, Տերոջ ենք։ Տեսնում եք, մեկը իր անձի համար չի մեռնում և չի ապրում, ապրենք էլ, մեռնենք էլ, Տերոջ ենք մենք, Տերը ասում է ապրե, ապրում եմ, Տերը ասում է արի, ասում են Տերը իր դունը կանչեց, եթե մեկը մահանում է, ասում են Տերը իր դունը կանչեց, Աստված կանչեց իրեն, հիմա մեզ ասում է ապրեք, Տեր, ապրենք, ապրում ենք, մեղքի հետևանքները գրում ենք Տեր, բայց մենք ազատագրված ենք, մեղքի զորությունից, տիրապետությունից ազատագրված ենք, Քրիստոս մեր ազատարարը մեզ ազատել է, անիկա մեզ պիտի ազատել է։ Այս կանով վերջացնեմ ես, բայց էլի ես պիտի շարունակեմ դարձյալ նյութը, այսօր բարձապես ինդեպենդենտ օրը մեջտեղ եկավ, ասենք դրա մասին էլ խոսենք, որ տեսնենք, որ մենք իրոք սատանայի ծուղակից ազատվել ենք, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը։